Տեսեք, ձերբակալությունները մեծ հաշվով անակնկալ չէին, որովհետև մարզպետարանում նստած Նիկոլ Փաշինյանը ուղիղ ցույցում է տալիս, որ պետք է հրապարակային կերպով պատժվեն այն մարդիկ, ովքեր այդ ակցիաներին մասնակցել են։ Ճիշտն ասած, ինձ համար հասկանալի չի, թե ինչու Մեղրու համայնքապետն է այդ գործընթացով անցնում, բայց ըստ էության սա քաղաքական հաշվեհարդար է։ Ես այլ որակում սրան չեմ կարող տալ, որովհետև իրավական մասով սա ուղղակի փուչիկ է։ Տեսեք, ասում են խուլիգանության հոդվածով են բերման ենթարկել Մեղրու համայնքապետին, բայց ինչ է արել Մեղրու համայնքապետը։ Նա ընդհանրապես իջել է, որովհետև չէր կարող անտարբեր նստել տանը, իջել է, տեսել է ինչ է կատարվում, համաքաղաքացիներն ինչ են անում եւ փորձել է պարզապես հանդարտեցնել, որպեսզի թույլ չտա որևէ բախում, եւ սրա համար Մեղրու համայնքապետին բերման են ենթարկում։ Իհարկե աբսուրդ է եւ բացառապես քաղաքական նկատառումներից են, որ բերման են ենթարկել նրան։ Տեղական համայնքների ղեկավարները, համայնքապետերը, քաղաքապետերը ոչ միայն նրանք տեղյակ չեն եղել, այլ սեփական թիմում պատգամավորները տեղյակ չեն եղել։ Իմ քայլից Սյունեցի պատգամավորը Կարենը Համբարձումյանը ասում է, երբ նրան լրագրողը զանգահարում է, որ դուք գիտեիք, որ վարչապետը գնում է Սյունիք, ասում է ոչ, ես չգիտեի եւ հիմա եմ պատրաստում։ Այսինքն մեծ հաշվով բոլորի համար էր անակնկալ։ Եվ հենց այս համատեքստում եմ ձեր ուշադրությունը ուզում հրավիրել մի հանգամանքի վրա, որ եթե որևէ մեկը սրա մասին տեղյակ չէր, ապա այդ ինչպես է ստացվում, որ ասում են, որ ուղղորդված են եղել այդ բողոքի ցույցերը։ Այդ ում կողմից են ուղղորդված եղել, եթե դրա մասին նախապես տեղյակ չեն եղել։ Հետևաբար սա էլ պետք է հստակ ընդգծել ու հասկանալ։ Իդեպ այդ ուղղորդված լինելու, հա, կարծիքի պնդման մասին այ որքանով է դա հիմնավոր Տիկին Գրիգորյան։ Չի լսում, մի հատ նորից։ Ուղղորդված լինելու իշխանությունների պնդման մասին, հա, որ ասում են այդ ակցիաները ուղղորդված են եղել ինչ-ինչ ուժերի կողմից, այ որքանով է սա հիմնավոր եւ արդյոք այդ ակցիայի մասնակիցները ուղղորդված ուժերի կողմից բերված քաղաքացիներ էին։ Տեսեք, երբ մարդն ասում է այս գործընթացն ուղղորդված է, ենթադրում է հանրային հնչեղությամբ խոսքը պետք է նաև հիմք ունենա։ Ես մինչև այսօր չեմ տեսել, որ այդ միտքը որևէ հիմնավորում այդ մտքի համար որևէ հիմնավորում ներկայացվի։ Այսինքն, գիտեք, իրավիճակ է ստացվում, որ կա լավ ժողովուրդ, որ իրեն ծափահարություններով ու աղոհացով է դիմավորում, եւ կա ժողովուրդ, որ ռեալ խնդիրներ ունի, ռեալ բողոքներ ունի եւ բարձրաձայնում է, եւ ինքը որակավորվում է որպես վատ ժողովուրդ եւ ցուցումներով ուղղորդված ժողովուրդ։ Իրականում այդպես չի։ Ցանկացած մեկը, որ եղել է Սյունիքում, տեսնում է այնտեղ ինչ է կատարվում։ Այսինքն այդքանից հետո էլ պետք է Սյունեցին, երբ տեսնում է դրան դիմաց կանգնած է ադրբեջանցին, դրանից հետո էլ պետք է սպասի, որ նրան ուղղորդեն։ Չէ, մարդիկ էկզիստենցիալ խնդիրներ կա, որոնց մասին բարձրաձայնում են եւ օբյեկտիվ եւ բնական է, որ նրանք դրա մասին խոսում են։ Նախ այդ Սյունիքը Հայաստանի ողնաշար Սյունիքն է։ Տիկին Դավոյանը լավ կաներ իր բառերը եւ ձևակերպումներն ավելի ճիշտ ընտրեր։ Եվ երկրորդը, ինչ է ազգային ժողովի падգամավորն է, որ պետք է ասի, ով պետք է պատժվի եւ ով չպետք է պատժվի։ Այսինքն ինչ է, Տիկին Դավոյանը քննչական կոմիտե է, ԱԱՑ-ի ներկայացուցիչ է, ինչ նման հայտարարություններ են անում։ Ի վերջո ազգային ժողովի падգամավորը, քաղաքական հանրային գործիչ է, կարող է արժևորել իր խոսքը։ Այնպես խոսի, որպեսզի մարդիկ հասկանան, որ սա ազգային ժողովի падգամավոր է եւ խոսելիս էլ մտածում է ինչ է խոսում։ Ես կարծում եմ, այո, որևէ մեկը, որ հանցանք է գործել, պետք է անպատիժ չմնա, բայց այդ ինչ ձևակերպում է, Տիկին Դավոյանը պետք է որոշի, ով պետք է քրեական հետապնդման ենթարկվի եւ ով պետք է պատժվի։ Վստահաբար ոչ։ Ես կուզենայի նաև մի ճշտում կատարեք, մամուլում տարբեր պատասխանություններ են ասել, որ գիշերը պստականական մեծականակ ուժեր են տեղափոխվել Սյունիք, բացի այդ խոսակցություններ են տտեղվում, որ Կապանում նաև եղել է անվտանգության, ազգային անվտանգության ղեկավարը Աբազյանը, ոստիկանապետը, դուք ինչ Դե իրականում ձեր ասածը հրապարակային է եղել, երբ Աբազյանը եւ Այ Ղազարյանը նստած են եղել մարզպետարանում, եւ այդ գործընթացը ցուցում տալու գործընթացը վարչապետի կողմից հրապարակային է եղել։ Թե ինչ զարգացումներ կլինեն, մենք հետագայում կտեսնենք, առաջին արարը, հա, մեծ հաշվով արդեն տեղի ունեցել, Մեղրու համայնքապետին են բերման ենթարկել, այլ սյունեցիների են բերման ենթարկել։ Մնացածը հաջորդիվ կփորձենք հասկանալ, հետամուտ կլինենք։ մարզպետարանում քննարկում է նկատի ունենք։ Այո, դա հրապարակային է եղել։ Այսինքն նախագծությունները նաև կա, որ հիմա օրակարգում գրված է ապրանքների չնայած նախագծությունից
դրան պատրաստել։ Այս գործողությունները Ես չեմ բացառում որևէ բան։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից ես որևէ այսպես ստաբիլ բան չեմ ակնկալում, այնպես չէ, որ Նիկոլ Փաշինյանի գրած ստատուսից միայն պետք է հիմնվենք, ստատուսի վրա միայն պետք է հիմնվենք եւ ասենք, որ վստահաբար լինելու են ընտրություններ։ Եթե ընտրությունները լինենք, այս գործընթացը կարելի է դիտարկել այն համատեքստում, որ լրացվում են քաղաքական հակառակորդները։ Իր վերջո Մեղրու համայնքապետը ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդ է, այլ քաղաքական ուժի ներկայացուցիչ է, բայց դրա հետ մեկտեղ նաեւ ուժեղ համայնքապետ, որ մտահոգ է իր համայնքի խնդիրներով։ Ես կարծում եմ, սա մեծ հաշվով նաեւ լրացնելու գործընթաց է։ Ես կարծում եմ, դժվար կլինի չեղարկելը, որովհետեւ ընտրությունները, որովհետեւ ենթադրում եմ, որ դա ավելի մեծ բողոք կառաջացնի մարդկանց մոտ, որովհետեւ բազմաթիվ մարդիկ, ովքեր որոշում են այսօր փողոց դուրս չգալ եւ փողոցային պայքար չմղել, նաեւ այն պատճառով է, որ մտածում են ի վերջո կլինեն ընտրություններ եւ իրենց իրավունքով, ընտրություն կատարելու իրենց իրավունքով իրենց բողոքի ձայնը կներկայացնեն եւ կհեռացնեն իշխանություններին։ իշխանությունը հաշվի կնստի որովհետեւ մենք որ ասում ենք ընտրությունները չեղարկան, մինչեւ մենք տեսել ենք բողոքի ալիք, բայց չենք տեսել, որ իշխանությունը երբևէ հաշվի նստի։ Իմ ասածն այն էր, որ եթե միջև այսօր բազմաթիվ մարդիկ փողոց դուրս չեն գալիս, որտեղ գիտեն գնալու են ընտրությունների եւ գոնե այդ կերպ են փոխելու իշխանությունը, ապա եթե հիմա Նիկոլ Փաշինյանը հրաժարվի ընտրություններին գնալ, ապա այս դեպքում կարծում եմ ավելի մեծ բողոքի ակցիաներ կլինեն, չի բացառում, որ դա նաեւ ճակատագրական հետևանքներ ունենա։ Շնորհակալություն։